Արեցես։ Ես հիմա ինչ որ մի բան կկարդամ ձեզ համար։ Կացի եղբայրը։ Մի մարդ գնու գնաց հեռու երկի աշխատանք անելու։ Ընկավ մի գյուղ։ Տեսավ, որ այդ գյուղի մարդիկ ձեռքով են փայտ կոտրածում։ Ախպեր, ասա, ինչու եք ձեռքով փայտ կոտրածում։ Միթե կացի չունեք։ Կացին ի՞նչ բան է, հարցրեց գյուղացիկ։ Մարդը իր կացինը գոտկից հանեց, փայտը ճարտեց, դասեց, մանրեց, դասեց գյուղ։ Գյուղացիկ այս տեսան, վազեցին գյուղամեջ։ Ձայն տվին իրար. «Տո՛ւ եկեք, եկ տեսեք, կացին ախպեր ի՞նչ արա»։ Գյուղացիկ հավաքեցին, կացինի տիրոջը գլխին խնդրեցին, աղաչեցին, շատ ապրանք տվեցին, տվին ու կացինը ձեռից առան։ Կացինը առան, որ հերթով կոտրած իրենք հայտը։ Առաջին օրը տանուտերը տարած, կացինը վրա բերավ, թե չէ, ոտը կտրեց, գոռալով ընկավ գյուղամեջ։ «Տո եկեք, եկեք, կացին ախպերը կատաղել է, ոտս կծեց»։ Գյուղացիկ եկան, հավաքվեցին, փայտեր առան, սկսեցին կացին ծեցել, ծեցեցին տեսան, բան չդառա, փայտերը գիտեցին, վրան կրակ տրվեցին, ոտը բարձրացա, չորս կողմ բռնեց, երբ կրակն իջավ, եկան բաց արին, տեսան կացինը կանգնում է։ «Ոյ տղեք, կացին ախպերը բարկացել է, տեսեք ո՞նց է կարմրել, որտեղ, որ է մեր գլխին, մի փորձան կբերի, ի՞նչ անենք»։ Մտածեցին ու վճռեցին տանեն բան տկցեն։ Տարան գցեցին տանուտերի մարագը, մարագլիքը դարմանել։ Գցեցին, թե չէ կրակն առավ, ոտը երկրին բարձրացա։ Գյուղացիկ սարսափած վազեցին։ «Եկար»։ Տիրոջ հետևից։ «Եկար»։ «Սյո՛ւ տիրոջ»։ Կացին ախպորը բան հասկացրու։ Այս, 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 այս,